սիրելի երևանցիների, այսօր մենք գտնվում ենք Երևան քաղաքի Տերյան 69 հասցեի մոտ, որտեղ տեղակայված է Տաշիր պիցայի հայտնի գրասենյակներից մեկը, եւ հերթական նվիրատվությունն է պատրաստվում Երևանի քաղաքապետարանը նվիրաբերել մերօրյա միլիարդատեր գրեթե իրենց միլիարդատեր համարող մեծապատիվ մուրացկաններին, որոնք մեր երևանցիներից երթևեկությունը գեր ծանրաբեռնելու հաշվին ցանկանում են հերթական ավտոկայանը տեղին նվիրաբերել, որպես նվիրաբերություն ստանալ։ Քիչ է սեփականության իրավունքով նրանց է պատկանում այս հսկա շենքը, շինությունը։ Ասեմ, որ հսկա շինության հայ սեփականատեր է հանդիսանում Սարգիս 85-ամյա տարեց պապիկ Սարգիս Կարապետյանը, ով հայտնի է Տաշիրի պիցա, Տաշիր պիցայի սեփականատեր Սամվել Սարգիս Կարապետյանի հայր։ Ես հիմա ցանկանում եմ ձեզ ներկայացնել Սարգիս Կարապետյանի դիմումից մի հատված, այսինքն կարդում եմ դիմումը, որպեսզի ձեզ համար հստակ լինի։ Դիմում ծառայողական ավտոկայանատեղի մասին։ Սեփականության իրավունքով ինձ պատկանող քաղաք Երևան Տերյան 69 շենքի հարակից ճանապարհահատվածի երթևեկելի մասի տեղային լայնացման հատվածում ցանկանում ենք կազմակերպել ծառայողական ավտոկայանատեղ Երևան քաղաքի ավականում 10/12/2013 թվականի թիվ 93N որոշման համաձայն։ Ավտոկայանատեղում սահմանափակվելու է այլ տրանսպորտային միջոցների կայանման իրավունքը։ Ծառայողական ավտոկայանատեղի աշխատանքային ռեժիմը նախատեսվում է շաբաթվա բոլոր օրերին, ժամը 9-ից մինչև 18:00-ին։ Կից ներկայացվում են պահանջող փաստաթղթերի պատճենները և տեղական դուրքի վճարման անդորագիրը։ Այսպիսով ծանրաբեռնվում ենք մեր արդեն ծանրաբեռնված երթևեկությունը և մեծապատիվ մուրացկանի կարգավիճակում գտնվող հայտնի միլիարդատերներ պատկերացվողներին նորից նվիրատվություններ ենք անում։ Սարգիս Կարապետյանը հանդիսանում է Լեռնահովիտ գյուղի բնակիչ, նա Երևանում չի բնակվում, հետաքրքիր է նրա ինչին է պետք այս ավտոկայանատեղին։ Սիրելի երևանցիներ, անհրաժեշտ է նաև նշել, որ հենց այս փողոցի, այս հատվածի շրջանում է գտնվում համար 19 Նիկոլ Աղբալյանի անվան դպրոցը։ Եվ վստահորեն կարող եմ ասել, որ առավոտյան ծնողները իրենց զավակներին դպրոց բերելիս ստիպած են լինում նաև կայանել այս հատվածում։ Առավոտյան ժամերին իհարկե այստեղ մեքենաներ չեն գտնվում և հնարավոր է կայանումը, և երեխաներն այդ պարագայում դասերի չեն ուշանում, թեև այստեղ նույնպես նշված են կարմիր գծանշումները։ Այդ ծնողների ուշադրությունը, որ նրանք զրկվելու են այստեղ իրենց մեքենաները կայանելու հնարավորությունից և ստիպած առավոտյան ժամ 8-ից 8:30-ի շրջաններում ստիպած են լինելու այլ տեղերում մեքենաների համար կայանման տեղեր փնտրել, և չի բացառվում, որ իրենց երեխաները նույնպես ուշանան դասերից և փաստացիորեն զրկվեն կրթություն ստանալու իրենց իրավունքի թեկուզ և փոքր հատվածից։ Այո, պարոն Սարգիս Կարապետյանը հաշվառված է և բնակվում է Լեռնահովիտ գյուղում, և նրան այստեղ բացարձակ կայանատեղի պետք չէ։ Բացի այդ, Սարգիս Կարապետյանը նաև լիազորել է այլ անձանց այդ գործողությունները, այդ դիմումները ներկայացնելու համար, և բոլորիս համար հասկանալի է, որ բացի շենք շինություններ զավթելուց, նաև նրանք նվիրաբերում և վաճառքի են հանում հարությանը պատկանող նաև փողոցները։ Սրա դեմ մենք պետք է ընդվզենք, սրա դեմ մենք չպետք է լռենք, սա մեր սեփականությունն է, սա ոչ Սարգիս Կարապետյանին, ոչ Սամվել Կարապետյանին, ոչ էլ Տարոն Մարգարյանին չի պատկանում։